Բարի օր, Ռազմիկ։ Ողջույն։ Մենք արդեն մի շարք հանդիպումներ ենք ունեցել, որոնց ժամանակ քննարկել ենք շատ տարբեր թեմաներ, սկսած մեր մտքերի աշխատանքից, մտքերի որակից, վերջին զրույցի ժամանակ էլ քննարկեցինք որոշումների կայացումը, որոշումների տեսակները։ Այսօր խոսենք էլի շատ, ինձ թվում է, շատերին հետաքրքրող թեմայի մասին՝ ինքնավստահությունից։ Ոնց ենք մենք տեսնում ինքնավստահությունը, ինչ կա դրա հետևում, իսկական եւ գուցե կեղծ չասեմ, բայց մտածածին ինքնավստահությունը մի փոքր բացենք այստեղ էլ փակագծերը ու գնանք մի քիչ ավելի խորը։ Այո, ինքնավստահության կարևորությունը ընդունվում է գիտություն, բոլորը հասկանում են, որ դա կարևոր է, հատկապես եթե օրինակ աշխատում ես, չգիտեմ, վաճառքի ոլորտում կամ հաղորդակցությունների ոլորտում, բայց ինքնավստահության մասին էլ կան շատ-շատ գաղափարներ, որոնք կամ անհասկանալի են, կամ ճշմարտությանը չեն համապատասխանում։ Օրինակ, շատ մարդիկ ունեն սնահավատություններ դրա վերաբերյալ, ինչ-որ process-ներ, որ պետք է անես, դու անպայման որպես ինքնավստահ լինես, կամ ինքնավստահությունը ընկալվում է որպես պայմանական մի բան, հա, քո նախկին ունեցած փորձի ու գիտելիքների հայելումը քո մեջ, որը որ միշտ չի, որ այդպես է։ Թեկուս տարիքի։ Եվ միանգամից միգուցե բացառենք, օրինակ, եթե դուք այցելեք ինչ-որ մանկապարտեզ և հարցնեք երեխաներին, թե ով է կարողանում երգել, բոլորը իրենց ձեռքերը հիմնականում բարձրացնում են, անկամ եթե իրենք չգիտեն երգել։ Այդ նույն խմբին միգուցե հանդիպեք մի 30-40 տարի հետո, շատ քիչ մարդիկ իրենց ձեռքերը կբարձրացնեն, այսինքն միշտ չի, որ եթե անգամ շատ լավ երգում ես, իհարկե միշտ չի, որ ինքնավստահությունը գիտելիքի փորձի հայելումն է, պետք է ընդունելի գիտություն, որ ինքնավստահությունը իրական իմաստով հենց մեր բնական վիճակն է, դա անապահության զգացողության բացակայությունն է, այսինքն երբ որ ես չեմ էլ փորձում լինել ինքնավստահ կամ ոչ ինքնավստահ, ես բնականից ինքնավստահ եմ։ Շատ հաճախ ջանքեր պետք չի գործադրել ինքնավստահ լինելու համար եւ մտավոր առնվազն մակարդակում, եւ այդ ջանքերը, որ մենք գործադրում ենք, մեզ ավելի են հեռացնում ինքնավստահությունից։ Այսինքն, երբ միտք չկա, կա ուղղակի լինելիություն, կամ անգամ եթե կա միտք, բայց մտքի հետ հարաբերությունը այնպեսին չէ, որ օ, ես հիմա պետք է փորձեմ հասկանալ, թե ես ինչու եմ ինքնավստահ, հա, այսինքն նախորդ էպիզոդում դու ասացիր, որ շատ մարդիկ փորձում են վալիդացնել ինչ որ կարծիքներ, այո, այս մազից վրա ինքնավստահ։ Այսինքն ես ինչ որ թեմայի շուրջ, օրինակ, եթե խոսում եի տաքսու վարորդի հետ, եւ շատ հանգիստ խոսում եի դրա մասին, որովհետեւ չէի էլ շատ մտածում, թե դա ոնց է անցալվելու, չէի էլ մտածում ես ընդհանրապես ինչ պետք է ասեի, ուղղակի թողնում եի, որ իմ միջով խոսի այն ինտելեկտը, որը որ արի ընդունենք ամեն ինչի հիմքն է, առանց մտքերի տարածությունը ունակա մեզ տալ վերաբերելի մտքեր եւ գաղափարներ, բայց միգուցե այդ նույն երկխոսությունը արդեն փորձեի կազմակերպել մի կոնտեքստում, երբ որ արդեն ես ինձ լուրջ եմ ընդունում, արդեն շատ կարևոր է, թե իմ ասածը ոնց է անցալվելու, դա ուղղակի մտքերի լրացուցիչ շերտեր ստեղծեց եւ ինձ հեռացրեց այն աղբյուրից, որը ես միշտ ունեմ։ Ինքնավստահության հետ կապված շատ ինձ թվում է կլիշեներ կան, այսինքն դու ինքնավստահ լինելու համար պետք է ունենաս քո երազանքի մարմինը, օրինակ մարմնի ամենական տվյալները, հա, կամ երազանքի աշխատանքը, երազանքի հարաբերությունները, ու ես էլ ինքս շատ եմ նկատել, որ մենք չենք էլ տեսնում, թե ոնց ենք անվերջ վազում այդ ձևերի հետևից, այսինքն դրանք վերջ-վերջը բոլորը ինչ-որ պայմանական ձևեր են, ձևականություն չեմ ուզում ասել, այլ այսինքն ինչ-որ ֆորմա ենք տվել մի բանին, մի մտքին, անունը դրել ենք, ասենք գեղեցիկ մարմին, բայց չէ, որ դա էլ, այսինքն ի՞նչն է գեղեցիկ առասարակ, շատ տարբեր տեսանկյուններից նայելով մենք տարբեր բաներ կարող ենք տեսնելու, անվերջ ընկնելով այս սրանց հետևից, վերջիվերջո հենց օրինակ սրանցից որևէ մեկին հասնենք, օրինակ ունենանք մեր երազանքի մարմինը, ֆիզիկական տվյալները, մեր միտքը մեզ ասում է, որ դու հիմա ինքնավստահ ես, հետո մի կես ժամ հետո կամ մի որոշ ժամանակ հետո դու նորից հետ ես ընկնում, ավելի հետ, քան որտեղից որ սկսել էիր, ու մտածում ես, որ դե երևի պետք էր նաև այս մյուս բանը, հետո անցնում ես, բա որ հիվանդանամ, օրինակ,
Ha. U կախվածությունը քո սեփական, այսինքն մարմնից, մարմնի ձևից այնքան է մեծանում, որ դու ինչ որ պահի դադարում ես այլևս հավատալ, որ կարելի է ընդնել ինքնավստահ անկախ քո մարմնական տվյալներից. Նույնն է ինձ թվում է շատ հաճախ ես էլ օրինակ նկատում եմ, որ այդ էլ տարածված ֆենոմենն է, ասենց ասած, որ այդ ինքնավստահի չափորոշիչը կարելի լինի օրինակ, թե դու ինչքան ինքնավստահ ես քեզ դրսևորում, այսինքն ոչ թե ինչքան ինքնավստահ ես իրականում, քո այն ինչքան ինքնավստահ է, այլ դու ինչպես ես քեզ դրսևորում, եթե դու օրինակ շփվում ես տարբեր մարդկանց հետ, եթե դու կարողանում ես գեղեցիկ խոսել, ժպտալ անծանոթների եւ չքաշվել անծանոթ միջավայրում, դու հավանաբար ինքնավստահ ես։ Հետո գնում ես տուն, օրինակ, տենց նեղված նստում ես, բայց դե ոչ ոք չգիտի, որ այո, այն մյուս կողմն էլ կա, էլի։ Կամ միգուցե դու ուղղակի ցանկանում ես լուրտ նստել, բայց ունես կոնցեպտ, որ պետք ես պետք է անկալեն որպես ինքնավստահ, այս ինքնավստահությունը անկալվելու է էքստրովերտ լինելով, ես արեցի մի բան, որի սկզբանը չի։ Կամ միջոցառումների ժամանակ միշտ դու լինես առաջին պլանում, տարբեր ինչ-որ միջոցառումների մասնակցես, որտեղ որ տենց առաջին կադրում երևում ես, ու այդպես տենց ու ինչը պայ դու սկսես հավատալ այդ կոնցեպտին առանց ուշադիր լինելու քո զգացողություններին, ու տենց էլ չմտածել, որ երևի քո դիսկոմֆորտ զգալու պատճառը նա է, որ քո մտածածին ինքնավստահությունը քո իրական վիճակի հետ չի համընկնում։ Կարծում եմ լուծումը մտքի աշխատանքի մասին սկզբունքներին հետ վերադառնալու մեջ է, ինչի մասին մենք մի քանի անգամ խոսացել ենք, օրինակ մարմնի պարագայում ես ունեմ Ա մարմին։ Մարմինը ինքը իրանով, ինքը չունի իրան գծված զգացողություն, որ ես այդ մարմնի մեջ լինելով այդ զգացողությունը պետք է ունենամ։ Մենք միշտ ենք մտքեր զգում, այս սկզբունքը երբեք չի դադարում գործել, դրա համար ամենաֆանտաստիկ մարմին ունեցող, չգիտեմ դա ինչա նշանակում իհարկե, պայմանականորեն եմ օգտագործում այդ արտահայտությունը, մարդը կարող է ունենալ անինքնավստահ միտք եւ այդ պահին կունենա անինքնավստահ զգացողություն։ Սա լրիվ նորմալ process է, ընդ որում այդ զգացողության իմաստը հենց նա է, որ ասի, որ մի գուցե այն միտքը, այդ մտքի բովանդակությունը, որը դու հիմա ունես, այդքան էլ վստահելի չի, մի գուցե չարժի իր հետ երկխոսել, իր պոչը բռնել և փորձել իր տված ինֆորմացիայից ելնելով ինչ-որ նոր արհեստական ինքնավստահություն կառուցել, բայց մենք հակառակն ենք անում, մենք ասում ենք, քանի որ գոչացող, գոռացող միտք կա, ուրեմն իր մեջ ինֆորմացիան ավելի կարևոր է, բայց այդ պահին իր տված ինֆորմացիան ոչ միայն հանգիստ վիճակում առաջինչ է, էական չի, այլ ինքը մեզ ավելի է շփոթացնում, երբ որ իր հետ շարունակում ենք երկխոսել, բայց իրան հանգիստ թողնելու պարագայում մենք վաղ թե ուշ հետ ենք վերադառնում մեր բնական վիճակի մեջ, որտեղ որ մենք ինքնավստահ ենք, եւ կրկին երեխաների օրինակը շատ ճիշտ օրինակ է, եթե երեխաներն իրենք իրենցով ինքնավստահ են, հա օքեյ, ընկան, լացեցին, բայց իրենք հետ վերադարձան իրենց flow-ի մեջ, այսպես ասած, հա, հոսքի, բնական հոսքի մեջ։ Այսինքն, եթե գիտենք, որ մի վիճակը մեր բնական վիճակն է, մենք կարող ենք մաքսիմում իրան վերադառնալ կամ թողնել, որ այդ վիճակը մեզանով ավելի հեշտ հոսի, կամ միգուցե վերացնենք այն խոչընդոտները, որը որ չեն թողնում, այն կոնցեպտները, որ ունենք դրա մասին, որոնք որ կարծես թե հա այդ լույսը ինչ որ ձև փակում են, բայց եթե մենք փորձենք ինչ որ այլ կերպ դա ստեղծենք, մենք կունենանք ինչ որ ժամանակավոր փոխարինիչ, հա, ինչ-որ դեղամիջոց, որ օգտագործեցինք, որ իր հետևից նոր խնդիրներ է առաջացնում։ Ես մտածեցի, որ իմ մարմնի ձևի մեջ այն ինքնավստահություն, հենց լավ մարմնի ձև ստեղծեցի, հետո սկսում եմ անհանգստանալ, որ չգիտեմ, բա որ հիվանդանամ։ Դե մենք հետո նաև շատ հաճախ բախվում ենք այն խնդրին, որ արտաքին աշխարհի ազդակներն են ազդում մեր ինքնավստահության վրա, այսպես ասած, այսինքն մարդը ինքն ինքնավստահ չի զգում, այստեղ բացարձակ կապ չունի, թե կողքիններն իրան ինչպես են վերաբերվում, բայց ինքը կարծում է, որ կողքինների վերաբերմունքն է պատճառ, որ ինքը ինքնավստահ չի զգում իրան։ Օրինակ, շատ տարածված տենց բան կա, մի հատ ինձ թվում է զգացողություն շատերի մոտ հանդիպող, որ եթե օրինակ, չգիտեմ, ամուսիններ են, օրինակ բաժանվում են իրարից, կամ ընկերուհին ընկերուհին են, ընկերուհին տղայից բաժանվում է, տղայի մոտ
բարդույթը առաջանում, որ ես բավականաչափ լավը չէի, որ ինձնից բաժանվեց, ու իր ինքնավստահությունը դրանից տուժում է, ու հետո մի որոշ ժամանակ հետո ինքը, օրինակ, սկսում է փնտրել տարբեր միջոցներ, թե ոնց վերադառնա իր ինքնավստահությունը, այնինչ այդ ինքնավստահությունը ընկերուհին չդրեց պայուսակի մեջ, տարավ իր հետ, այդ ոնց որ քոննա, չի կարող քեզնից վերցնել ուղղակի, ուրիշ բան, որ այո, արտաքին աշխարհը կարող է ազդել քո մտքերի վրա, այսինքն դու ինչպեսի մտքեր ես գեներացնում, բայց էլի մեկա դու քո գլխում ես այդ մտքերը վերջի վերջո գեներացնում։ Կարծում եմ արտաքին աշխարհը եւ իրանից եկած ինֆորմացիան միգուցե կարող է շարժարիթ լինի կամ առիթ լինի, որ ինչ որ դրամաբանությամբ, ինչ որ ուղղությամբ մտքեր սկսենք մտածել, կրկնել, հա, ես դա արդեն social proof սկզբունքն է, ես բոլորը տենց են կարծում եմ մտածում, ես էլ եմ մտածում, բայց այսպես թե այնպես մենք չենք որոշում թե ինչ մտքեր ենք ունենալու, բայց կարող ենք որոշել, թե եկած մտքի հետ ինչպիսի հարաբերություն ունենանք, իրեն ավելի շատ էներգիա տանք, իրեն ավելի շատ իր հետ երկխոսենք, թե չերկխոսենք, կարող ենք թողնել ու հաջորդը կգա։ Ինձ դուր եկավ քո բերած օրինակը նրա մասին, որ ես մտածում եմ, որ օրինակ ես կարող եմ մտածեմ, որ ուրիշները կարծում են, թե ես ինքնավստահ չեմ, բայց իրականում պարզի, որ ուրիշները մտածում են, ես շատ ինքնավստահ եմ։ Ու սա շատ լավ օրինակ է, որ ու ցույց է տալիս, որ մենք կարող ենք ունենալ իրականության մասին ու արտաքին իրականության մասին ինչ որ միտք, որ ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, բայց մենք դա արդարացնելու ենք, բայց մենք դա զգալու ենք, ավելին մենք այդ մտքի, ոչ թե այդ միտքը ոչ միայն ազդելու է նրա վրա, թե ոնց ենք իրականությունը ընկալում, այլ մենք հենց այդ մտքով ենք նայում ամեն ինչ։ Այսինքն այնպես չի, որ մտքերը ուղղակի ազդեցություն ունեն, թե մենք իրականությունը ոնց ենք դրսից ներս ընկալում, ոչ, մենք մտքերով ամբողջությամբ ներսից դուրս ընկալում ենք իրականությունը։ Եվ իրականում այս փաստը գիտակցելը թույլ է տալիս գնալ հետ հենց այն բնական ինքնավստահությանը, ինչի մասին դու խոսեցիր։ Ես ոչինչ պետք չի ինքնավստահ լինելու համար, դու բավարար ես, բավական ես լինելու ինքնավստահ, ու ոչ թե ասում ենք վեր կաց առավոտյան եւ զբաղվիր քո առողջությամբ եւ կդառնաս ինքնավստահ, արա ինչ որ դու ուզում ես։ Այո, դա լավ միտք ասիր, քեզ ոչինչ պետք չի ինքնավստահ լինելու համար, որպեսզի ինչ որ իրավիճակ լինի, որ ես մտածեմ, ես պետք է մտածեմ, ինչ որ ինձ ինչ որ բան պետք է, որ ինքնավստահ լինեմ, այսինքն այդ շերտը ես ստեղծում եմ, ու հետո առանց հասկանալու, որ դա իմ ստեղծածն է, ես փորձում եմ իմ ստեղծածը մաքրեմ նոր իմ ստեղծածով, մտքովը ստեղծեցի ինչ որ մի հատ զգացողություն, մտածեցի դա խնդիր է, հետո նոր մտքեր եմ բերում, որ փորձեմ իրան մաքրեմ, ամեն ինչ շատ ավելի անջիկ է, կամ մենք դե հետո էլ երբ որ չի լինում քո ստեղծած այն երկրորդ մտքի բանը, կոնցեպտը իրական, այսինքն ենթադրենք դու մտածեցիր, որ ամեն առավոտ չի այսեր մեր խմելով, դու ջրի մեջ բացած չի այսեր մեր խմելով, դու կդառնաս ինքնավստահ, հետո որ օրը չի այսեր մեր գուցե վերջանում են տանը, դու այդ օրը չես խմում, տնից դուրս ես գալիս ու չգիտեմ ինչու մի բան է քո հետ լինում, ասում ես այ ես չի այսեր մերը որ խմած լինեի հիմա, ես ինձ ինքնավստահ կզգայի, այսինքն հեշտ է գտնել միանգամից post factum կակապել երևույթները, իրադարձությունները իրար, բայց ամեն երևույթ, ամեն իրադարձություն ակտուալ է ժամանակի տարածության կոնկրետ կետում, որը հիման է, հենց հիմա։ Այո, երբ որ մենք չենք ամբողջությամբ ընկալում այն փաստը, որ մտքի էությունը հանգստությունն է, մենք այն տարածությունը, որտեղից որ գալիս են մտքերը, մեր իրական եսը, հա, այսպես ասենք, մետաֆորիկ լեզվով ենք խոսում, դա հենց հանգիստ վիճակն է, մենք փորձում ենք անընդհատ ինչ-որ սինհավատություններ ստեղծել։ Միգուցե կան ինչ-որ process-ներ, որ իրականում օրինակ ունեն դիրական ազդեցություններ, մտավաժանքներ, մեդիտացիաներ, բայց ես իմ ես եթե մտածում եմ, որ իմ աղբյուրը իմ հանգստության կամ ինքնավստահության աղբյուրը այդ վարժությունն է, հենց սկսեմ չանել, կարծելու եմ, որ իմ հետ ինչ-որ բան են չի։ Բայց իրականում անգամ երբ որ ես դանում եմ եւ ինձ օգնում է, ինձ իրականում օգնող բանը դա մտքերի ինքնամաքրման հատկությունն է։ Այսինքն պատկերացրու դու մեքենա ես մի հատ քշում, կողքից քո երեխան է նստած, դու աչ ես թեքվում, ինքն էլ է ասենց անում աչ թեքվում, ինքը մտածում է թե ինքը արեց, բայց ինքը չարեց իրականում։ Մի խոսքով, ով ինչ ուզում է թող խմի, խնձորի հյութից մինչև սուրճ, ինչ ուզում եք խմեք։ Հայդե, խմելու հետ կապված, որովհետև կարծում եմ լավ օրինակ է, նկատած կլինես, որ օրինակ ալկոհոլի ազդեցության տակ մարդիկ ինքնավստահ են, ինչի է այդպես, որովհետև
alcoolul ազդում է կենտրոնանալու ունակության վրա եւ դու ինքնավստահության հակառակը չես կարողանում ստեղծես։ Այսինքն դու պետք է կենտրոնանաս քո մտքերով ստեղծես անապահովություն, ոչ թե ստեղծես ինքնավստահություն։ Եվ անապահության պակասը արդեն իսկ ինքնավստահությունն է։ Դրա համար խմած մարդիկ ասում են, ես խմած ժամանակ ամենալավն եմ ավտոքշում։ Այդ մեկը ժամանակ։ Բայց իհարկե, հա, պետք չի խմած ալկոհոլ ընդունած քշել մեքենա։ Պետք է գնալ ավելի խորը եւ գտնել ինքնավստահությունը, որը ծնված ժամանակվանից, դեռ չծնված ժամանակվանից մեր բոլորի մեջ կա։ Կարծում եմ դա մեր երկխոսությունների շարքի նաև մեսիջներից մեկն է, որ որպեսի մարդիկ ուղղակի կարողանան թույլ տան այն կապվածությունները, որոնք որ ունեն իրենք որոշ գործընթացներից կամ նյութերից, մի քիչ ուղղակի թողնեն դրանք ու հասկանան, որ չմտածեն դրանց մասին։ Դրա մտածելու կարիքը չկա իրականում։ Այո։ Շնորհակալություն, Ռազմիկ, մեր հաջորդ զրույցին, ինձ թվում է մենք արդեն գիտեմ մենք ինչ ենք քննարկելու։ Ես էլ եմ շնորհակալ, ինչ հանդիպում։